Սիրելի այլնակիցներ, ամեն ժողովուրդ մի ձև է վաստակում իր անկախությունը։ Հայ ժողովրդին անկախության կազմավորման հետ միասին բաժին հասավ իր պայքարի գոյամարտը, Արցախյան պատերազմը։ Անկախության հռչակումից ի վեր եւ նաեւ դրանից առաջ Ղարաբաղյան շարժման սկզբից մեր ժողովրդի բազմաթիվ զավակներ ստիպված եղան զենք վերցնել հայրենիքի սահմանները, իրենց հայրենի օջախը, իրենց տունը, իրենց բնորանը պաշտպանելու համար։ Եվ այդ պայքարում մենք ունեցել ենք հսկայական զոհեր, հայ ժողովրդի ամենապայծառ, ամենալուսավոր զավակները իրենց կյանքն են տվել Հայաստանի եւ Արցախի անկախության եւ ազատության, մեր խաղաղ գոյակցության, մեր հաջողությունների եւ ձեռքբերումների համար։ Մենք պարտավոր ենք բոլոր առիթներով, լինի դա անդրահավաք, թե խնջույքի սեղան, գլուխ խորարել, բաժակ բարձրացնել եւ հարգանքի տուրք մատուցել բոլոր նրանց համար, որոնց կյանքի գնով մեր երեխաներն ապրում են ազատ հայրենիքում։ Անկախությունից ի վեր Հայաստանի եւ Արցախի սահմանների պաշտպանության զինվորական ծառայության ընթացքում պայմանագրային, ժամկետային զինծառայողների, սպաների, գեներալների, Արցախյան առաջին պատերազմի, ապրիլյան պատերազմի, Արցախյան 44 օրյա պատերազմի սոհերի հիշատակի համար խնդրում եմ բոլոր տղամարդկանց հանել իրենց գլխարկները, բոլոր զինվորականներին եւ ոստիկաններին պատիվ առնել, քանզի անկախության հռչակագրի ընդունման օրը Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում, Հանրապետության հրապարակում հայտարարվում է լռության րոպե։ Շնորհակալ եմ։